Համեցեք Տիկին Ղազարյան։ Շնորհակալություն պարոն Արշակյան, կաշխատեմ տեղավորված ժամանակի մեջ, շնորհակալություն Տիկին Դատախազ, ես մի այսպիսի հարց ունեմ, վերջերս Սերժ Սարգսյանը ուսանողների հետ հանդիպման ժամանակ, երբ համակիրներից կամ ուսանողներից մեկը հարցրեց արդյոք ինչու 2018 թվականի ապրիլի 14-ին ռադիոտան ուրեմն դեպքերի առիթով չի ձերբակալվել Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյան պատասխանեց, մեջբերում եմ, կարծում եմ, որ դուք նկատի ունեք, թե ինչու չձերբակալվեց, ապա կալանավորվեց եւ այլն, որովհետեւ այդ ժամանակահատվածում մենք չէինք գնահատում, որ փողոցում կան այդքան մարդիկ, ովքեր իզորու են իշխանափոխություն իրականացնել, որովհետեւ այդպիսի շարժումների փորձը ցույց է տալիս, որ եթե կոշտ միջոցների ես գնում, ապա փողոցում մարդկանց քանակը ավելանում է ու հետո հորդորեց գնալ Մհեր Մկրտչյանի հարցազրույցը նայել, որտեղ ավելի մանրամասն է անդրադարձել խնդրին, ես իհարկե բարեխղճորեն նայեցի եւ մեջբերում եմ ավելի մանրամասն է։ Այդ նույն հարցին ինքը պատասխանում է, ես խնդրին նայում էի մի քիչ ավելի լայն պատկերի մեջ, այլ տեսանկյունից էի նայում, այն, որ իրենք սակավաթիվ էին, քանի որ չկար որևէ կանխատեսում եւ մենք որոշեցինք եւ այլն, էլի ժամանակը ափսոս է ոնց որ չմեջբերեմ, բայց ընդհանուր պատկերացրեք, որ ուրիշ ձև էր նայում խնդրին եւ որոշում է կայացրել չձերբակալել։ Հիմա ես Տիկին Դատախազ եղել եմ Մերժիր Սերժի նախաձեռնության անդամ եւ շատ լավ հիշում եմ այդ օրերի ամիսամսաթվերը եւ իրադարձությունները։ Ապրիլի 9-ին Սերժ Սարգսյանը Հայաստանի պատմության մեջ, անկախ Հայաստանի պատմության մեջ առաջի անգամ դադարել է լինել բարձրաստիճան պաշտոնյա, դադարել է լինել նախագահ։ Ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը ընտրվել է վարչապետ։ Ռադիոտան դեպքերը եղել են ապրիլի 14-ին։ Ձեզ այս հայտարարությունների մեջ արդյոք հետաքրքրել է, հիմա վերջացնում եմ պարոն Արշակյան, թե ինչպես, ինչ կարգավիճակում կամ ով էր Սերժ Սարգսյանը ապրիլի 14-ին, որ կարող էր որոշումներ կայացնել մարդկանց ձերբակալել կամ ոչ, եւ եթե հետաքրքրել է դատախազը դրանով զբաղվում է թե ոչ, դատախազություն դրանով զբաղվում է թե ոչ, եւ գուցե նաեւ որպես իրավաբան կարողանաք կարծիք հայտնել, այստեղ ինքնիրավչության տարեր տեսնում եք թե ոչ։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան, ես պետք է ներողություն խնդրեմ, որովհետև առաջին անգամ ձեզնից լսեցի հարցազրույցը եւ դրա բովանդակությունը, հասկանալի պատճառներով իմ աշխատանքային օրակարգը ավելի շատ զբաղված անթացիկ աշխատանքով եւ չեմ հասցնում շատ հետեւել մամուլի հրապարակումներին, գուցե եզրափակիչ ելույթում կարողանամ ձեզ պատասխանել, որովհետև որևէ տեղեկություն չունեմ, արդյոք նման հայտարարության վերաբերյալ որևէ ստուգողական գործողություն կամ որևէ քննություն կա, որպեսզի կարողանամ ձեր հարցին պատասխանել։ Եթե կարելի է, եզրափակիչ ելույթում անդրադառնամ, որովհետև ինձ համար անծանոթ մեջբերում արեցիք եւ դրան հետ կապված հարցադրումներ կայացրեցիք։ Համեցեք արձագանք։ Շնորհակալություն Տիկին Դատախազ, խնդրում եմ նաև եթե հնարավոր է ինչ-որ կերպ մեկնաբանեք այս հարցը, արդյոք կա տեսականորեն էլի որպես իրավաբան հնարավորություն, որ ինչ-որ մարդ, ով որևէ պաշտոն չի զբաղեցնում, նախագահ չի, վարչապետ չի, չգիտեմ ինչ չի, ոչ մեկը չի այդ պահին, կարող է որոշում կայացնել մարդ ձերբակալելու թե ոչ, եւ տեսականորեն էլի եկեք այս օրինակի վրա բան չանենք, չկենտրոնանանք եւ մի ուրիշ բան էլ հարցել ունեմ, վերջերս իր ընտրվելու օրը գուցե տեսած լինեք, գուցե տեսած չլինեք, բայց ձեր ուշադրությունը էլի հրավիրում եմ սրա վրա, Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը պնդեց, որ կոնկրետ քանակով մարդիկ, չգիտեմ 3800 քանի մարդիկ ջավախքից բերվել են, որպեսզի մասնակցեն ընտրություններին եւ ինչ որ ահռելի ընտրակեղծիքի մեխանիզմի մասին պատմեց, եթե այդ առիթով, որովհետեւ հանցագործության մասին հաղորդում է, այդ առիթով արդյոք կա քրեական գործ հարուցված թե ոչ եւ եթե չկա արդյոք կհարուցվի։ Ձեր նշած երկրորդ հարցի կապակցությամբ մենք հաղորդում չենք ստացել, դուք դատախազությունում հաղորդում չենք ստացել, լրացուցիչ կստուգեմ եւ ավելի հստակ կպատասխանեմ, բայց այս պահի դրությամբ իմ եթե հիշողությունս չի դավաճանում վարույթ չունենք ձեր նշած հարցի կապակցությամբ եւ վստահ չեմ արդյոք ուսումնասիրություն իրականացվել է թե ոչ։ Օրինակ պետաիրավական հարցերով հանձնաժողովի քննարկման ժամանակ պատգամավորներից մեկը հայտարարություն արեց մեջ բերելով էլի լրատվական հրապարակում, որը հանձնաժողովի նիստից հետո
ուղարկվեց ստուգողական գործողությունների, չեմ բացառում, որ նմանատիպ իրավիճակ լինի նաև ձեր բարձրացած հարցի կապակցությամբ, լրացուցիչ ստուգման անհրաժեշտություն կա, որպեսզի չճշտված տվյալ կրկին ձեզ չփոխանցեմ։